Վարիոր հարգելի գործընկերներ, մեդիա կենտրոնում այսօր տեղի կունենա Մամլո Ասուլիս հանրային գնումների համակարգի 2016-17 թվականների մոնիտորինգ միջանկյալ արդյունքները թեմայով։ Մեր այսօրվա բանախոսն է Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարուժան Հոգտանյանը, ով կներկայացնի մոնիտորինգային ծրագրի արդյունքները։ Պարոն Հոգտանյան, շնորհակալություն մեդիա կենտրոնում հյուրընկալվելու համար։ Ինչպես հայտնի է, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնը 2008 թվականից իրականացնում է գնումների մոնիտորինգ, այս անգամ, այսինքն 16-17 թվականների միջանկյալ ծրագրով ինչ ուշագրավ արդյունքներ եք դուք արձանագրել, ինչպիսի տիրույթ է ունեցել մոնիտորինգը և որ ուղղությունների վրա է եղել շեշտը, համեցեք։ Շնորհակալություն, մի փոքր ճշտում, 2008 թվականի հուլիսից հենց պետական գնումների համակարգն ենք ուսումնասիրել, մինչ այդ էլ որոշակի սկսած 2006-ի վերջերից, բայց կոնկրետ այս մոտեցումով 2008-ի հուլիսից։ Այս ծրագիրը փաստորեն մեր հերթական ծրագիրը, այս սկսած հենց այդ 2008 թվականի հուլիսից այս մոնիտորինգը ուրեմն աջակցություն ստանում էինք բաց հասարակության հիմնադրամ Հայաստանից, ու սկզբում նաև բաց հասարակության ինստիտուտ Բուդապեշտյան այդ ուրեմն ռեգիոնալ կենտրոն, հետագայում նաև բաց հասարակության հիմնադրամ Հայաստանից, և կոնկրետ այս ուրեմն փուլը սկսվել է անցյալ տարվա հոկտեմբերի 1-ից և կավարտվի օգոստոսի 31-ին։ Նախապես ասեմ, որ այս փուլը դիտելու է բավականին յուրահատուկ այն տեսանկյունից, որ առաջին անգամ մոնիտորինգի ընթացքում, փաստորեն հենց մոնիտորինգի ընթացքում փոխվում է գնումների մասին օրենքը, և մենք պայմանականորեն բաժանել ենք այս մոնիտորինգ, այս միջանկյալ արդյունք ասելով, մենք առայժմ ուժի մեջ է հին օրենքը, որը ուրեմն նոր օրենքը ընդունվեց դեկտեմբերի 16-ին անցյալ տարվա, և ուժի մեջ կմտնի ապրիլի 25-ին, այժմ դեռ ուժի մեջ է հին օրենքը, և այն ինչ որ արվել է, սա փաստորեն ամփոփումն է 2016 թվականի որոշ այդ արդյունքների, իհարկե որոշակի, ասենք, վերան մոդիֆիկացիաներով, որտեվ հաշվի առնելով այն, որ նոր օրենքով այլևս շրջանակային համաձայնագրեր չեն լինելու, մենք, եթե նախկինում մենք շրջանակային համաձայնագրերը նույնպես մոնիտորինգի ենք ենթարկում, դե գիտեք, մոնիտորինգի հիմնական նպատակը հետագայում առաջարկություններ ներկայացնելն է, գոյություն ունեցող այդ բաղադրիչի հետ խնդիրները վերհանել, և քանի որ շրջանակային համաձայնագրեր այլևս չեն լինելու, մենք այդ ոլորտ, այդ ուղղությունը չենք նայել։ Մյուս կողմից, և դա նախորդ, նույնպես մոնիտորինգի նախորդ փուլերը ցույց էին տվել, որ բավականին խնդրահարույց է իրենից այդ տեղեկատվությունը, որը դրված է նախ 3W գնումներ AM կայքում, հիմա նաև կա RMEPS, այսինքն հիմա չէ, վաղուց կար, և անցյալ տարվա հուլիսի 6-ին RMEPS կայքում պետք է դրվեր արդեն շատ ավելի համապարփակ տեղեկատվություն, ինչպես գնումների ուրեմն գծով, լիազոր մարմինը ֆինանսների նախարարությունն է, ֆինանսների նախարարության լիազոր մարմինը հայտարարում էր դեռ այն ժամանակ, երբ որ այդ եղավ շնորհանդեսը այդ կայքի, RMEPS-ի նորացված, այսպես ասենք, ասվեց, որ բավականին լուրջ լինելու է ինֆորմատիվ կայք, բայց այսօրվա դրությամբ առանձնապես, և սա ես մի քիչ հետո ցույց կտամ, առանձնապես դեռ խնդիրները չեն լուծված։ Այնինչ ես ներկայացնում եմ, սա փաստորեն մենք մեր կազմակերպությունը անընդհատ գնումների տեղեկագիրն է, և սա փաստորեն 4-րդ թողարկումն է, և տեղեկագրով հենց այդ արդյունքները ներկայացված են, ցույց կտամ։ Ուրեմն, ինչպես ասացի, հիմնական զարգացումը այս ընթացքում եղավ նոր օրենքի ընդունումը առաջին հերթին, և եթե օրենսդրական զարգացումները վերցնենք, և նաև ընդունվեց մի որոշում փետրվարի, եթե չեմ սխալվում, 9-ին և 25-ին ուժի մեջ մտավ, ուրեմն 168N 2011 թվականի որոշումներ, որով հիմնական, ասենք, եթե նայում ենք ինչ նորույթներ, ժամանակին մտցվեց այդ ԵԱՏՄ-ը, քանի որ Հայաստանի ԵԱՏՄ-ը անդամ էր,
Ուրեմն 15% գնային առավելություն, այժմ դա հանվել է, և այդպիսի առավելություն ԵԱՏՄ-ի կողմից, ուրեմն այն մասնակիցները, որոնք առաջարկում են ապրանք ԵԱՏՄ-ի երկրներից և ունեին 15% առավելություն, դա այլևս չի լինելու, դա մեկ, երկրորդը կանոնակարգվելու է այդ կենտրոնացված կարգով պետության կարիքների համար, կենտրոնացված, որը շատ էր խոսվում, հիմա դա կանոնակարգվում է, և ապրիլի 1-ից էլ ուժի մեջ կմտնի էլեկտրոնային գնումների համակարգի միջոցով այդ պայմանագրի կատարման հետ կապված գործողությունների իրականացումը, դա նույնպես կանոնակարգվելու է ապրիլի 1-ից այդ ուժի մեջ կմտնի, հիմնականում կապված է նոր օրենքի հետ, որտեղ այդ էլեկտրոնային գնումներ, էլեկտրոնային աճուրթի համակարգը պետք է որ շատ ավելի սահուն և հստակ աշխատի։ Սա մի ուրեմն կարևոր զարգացում, մեկը, մյուսը, եթե նայում ենք մնացած այսպես ասենք այդ մոնիտորինգը 16 թվականն է ընդգրկում, ասեմ, որ նոր օրենքով բացի շրջանակային համաձայնագրերը, որ չի լինելու, ասեմ, որ նոր օրենքը պարզեցրել է բավականին, ասենք 4 տեսակի, նախին 7-ի փոխարեն, մի քանի երևի կարևոր փոփոխություններ, որոնք տեսնենք ինչպես կաշխատեն, գնումների խորհուրդը արդեն իսկապես անկախ է լինելու, և նաև այսինքն մասնագիտացված այն իմաստով, որ ներկա խորհուրդը այժմ գործող, դրանք հասարակական հիմունքներով աշխատող տարբեր պետական և ոչ պետական մարմիններից, հասարակական կազմակերպությունից մասնակից խորհրդի անդամներ էին, որոնք մասնակցում էին բողոքների քննարկման, այժմ լինելու այդ 3 հոգեանոց խորհուրդ, բայց այստեղ իհարկե մենք տեսնում ենք որոշակի նոյեց խնդիր այն իմաստով, որ դա որպես, արդյոք դա պետական հիմնարկ է, թե ոչ, ինչ մանգավոտև ըստ օրենքի չի երևում, թե դա արդյոք ինչ-որ կազմակերպչական կառույց է, թե ուղղակի 3 հոգի պետք է բողոքները քննարկեն։ Մեկ ուրիշ կարևոր բան, երևի մցվել է իրական սեփականատերերի ինստիտուտը, սա շատ է թմբկահարվում, այսպես ասած շատ է գովազդվում, որ այժմ լինելու է, ովքեր են, ու գիտեք, գնումների ժամանակ տարածված երևույթ է դարձել, և մեր մոտ էլ հաճախ երևում էր, որ ասենք այդ պատվիրատուի ղեկավար պաշտոնյան, նախարար կամ փոխնախարար, նրա ընկերությունը հաղթում էր, հիմա պետք է բացահայտվեն իրական սեփականատերերը, իհարկե այստեղ խնդիրը նաև այն է, լավ, եթե բացահայտվեցին, հետո ինչ, այսինքն նրանք մասնակցելու են, երևի մենք օրինակ նաև առաջարկներ ենք ներկայացել, որ ասենք դա բացառվի, և բացի դրանից ավելի կանոնակարգվելու շահերի բախման իրավիճակները, ու նախ ներկայացող, առայժմ ներկայացող օրենքում էլ դա կա, բայց դա ավելի ինչ-որ խստացվելու է, նաև ասեմ, որ ավելի թափանցիկ պետք է լինի այդ, հենց այդ, որ մցվեց այդ նոր կայքը, դա ավելի պետք է, նաև օրենքում նոր դրույթներ կան, որը միտված է դրան, թե ինչպես դա կաշխատի, տեսնենք, որտև այդ կայքերի մոնիտորինգը, երբ որ մենք նայում ենք, այնտեղ կային որոշակի խնդիրներ, մենք դա տեսնում էինք, որոշակի խնդիրներ մենք տեսնում էինք կայքերի հետ կապված, մասնավորապես օրինակ անհամապատասխան մեկ անձից գնումները, IGOVM կայքն է, դա ցույց տալիս կառավարության էլեկտրոնային կառավարման կայքը, և դա հիմա դնում են նաև այդ ArmEPS-AM-ում անհամապատասխանություն կա, ասենք նույն 6898 պայմանագիր, այսինքն մեկ անձից գնման կա IGOVM-ում, իսկ ArmEPS-ում ընդամենը 1183, այդպիսի անհամապատասխանություն, որը մի քիչ տարօրինակ է, նաև մենք ասեմ նաև, որ գնումներ AM կայքում կար առաջին 9 ամիսների հաշվետվությունը, ես կիսատ մնաց, այն ժանակ ես ասի, որ բացի շրջանակային համաձայնագրերից, որ չի լինելու, նաև չի լինելու գնումների աջակցման կենտրոնը, ուրեմն արդեն լուծարման հետ կապված որոշումը կա, և մենք չգիտենք արդյոք մինչև լուծարումը նրանք պատրաստել են տարեկան հաշվետվությունը, սովորաբար դա արվում է իրենց, մենք ժամանակին այդ հարցը բարձրացրել ենք նախկին մոնիտորինգի ժամանակ, դա դրվում էր մայիսի 1-ին,
Հիմա արդյոք դա կդրվի մայիսի 1-ին, թե ավելի շուտ Ժամկետում տարեկանը, մենք նայեցինք գնումներում, առայժմ չկա այդպիսի բան, հիմա ինչպես ես ասացի, արդեն լուծարման որոշումը կա, արդյոք մինչև լուծարումը նրանք հասցրել են եւ կդնեն այդ հաշվետվությունը, չգիտեմ։ Մենք նայեցինք 9 ամիսներին եւ այստեղ նույնպես տեսնում ենք, ասենք, որոշակի խնդիր, ասենք 14593 ըստ ԳԱԿ-ի հաշվետվության, իսկ Իգով ԵՄ-ում դրված է 2560 կնքված պայմանագիր։ Ինչպիսի զգալի տարբերություն։ Այո, հենց սա, եւ գիտեք ոնց, երևի ելնելով դրանից մենք այս փուլը նախ որոշեցինք, այս փուլը այդքան չկենտրոնանալ այդ վերլուծությունների վրա, որտեղ շատ հաճախ նախորդ փուլերում մենք նայում ենք եւ տեսնում ենք այսպիսի խնդիրներ. հաշվետվությունում մի թիվեր լինում, այդ 9 ամսվա կամ 10-ամյակային կամ տարեկան, իսկ իրենց դրված կայքերում տարբեր։ Եվ այս նոր փուլը մենք, քանի որ այդ խոստումներ կան, որ այս նոր օրենքով նաև շատ ավելի թափանցիկ կլինի եւ գրույթներ կան օրենքի, եւ նաեւ որը շատ կարեւոր է, կա նաեւ ցանկություն, կարծես թե կամք, որ դա իսկապես լինի, եթե այդ ամենը մենք ընդունենք, որ լինելու է եւ որոշ ինչ-որ ֆորս մաժորային իրավիճակներ չլինեն, մենք ամենամեծ ուշադրությունը որոշել ենք այս մոնիտորինգի ընթացքում, երբ որ օրենք ուժի մեջ մտնի, արդեն նայել որքանով այդ ամենը ամբողջական է։ Մենք այլ ուրեմն խնդիրներ ենք վերհանել այս ընթացքում, նույն գնումներ եմ կայքում, շատ հաճախ կա, որ նույն բաց ընթարցակարգով գնահատող հանձնաժողովի նիստերի ընդամենը 15-ն է դրված, երբ որ ասենք, երբ որ նայում ենք հաշվետվության մեջ, 9 ամիսների մասին է խոսքը, 94-ը դա այդպիսի։ Այսինքն այս տիպի բաներ, նույն բողոքարկման հետ կապված, 133 բողոք է եղել մեր այն ինչ որ կայքում կա, ես չգիտեմ, դա 2016-ի համար է, 133, 17% այդ բողոքարկման, բողոքների վերաբերյալ կայացած որոշումների մենք որևէ բան չենք տեսնում կայքում դրված։ Պարոն Օգտենյան, իսկ դուք դա ինչով եք բացատրում? Ես անկեղծ ասած հակված եմ առաջին հերթին նայել ամփոփ աշխատանքին։ Կա նաև մի գուցե այդ խնդիրը, ես չգիտեմ, նայեք, ուրեմն 15 թվականի հունվարի 30-ին կառավարության որոշում եղավ, 168 որոշումում փոփոխ, այդ հիմնական ենթաօրենսդրական ակտն է, որը գնումների ներկա օրենքի այդ կիրարկումն է ապահովում, այդ որոշման մեջ այժմ որոշվեց, որ գնումների աջակցման կենտրոնը այլևս ֆինանսների նախարարության ենթակայության տակ չէ եւ դինի կառավարության աշխատակազմի ենթակայության տակ։ Բայց միևնույն ժամանակ գնումների մասին օրենքով լիազոր անձը ֆինանսների նախարարությունն է։ Մի գուցե դա է պատճառը, ես չգիտեմ, այսինքն օրինակ նաև այն է, որ չկա, եւ սա նույնպես կարեւոր է, չկան ինչ-որ սանկցիաներ, պատժիչ մեխանիզմներ, երբ որ ասենք պատվիրատու, գիտեք, այս 2011 թվականին ընդունված ներկա օրենքը ապա կենտրոնացրեց գնումների համակարգը, այն ժամանակ կենտրոնացած էր այդ գնումների աջակցման կենտրոնը, այն ժամանակ պետ գնումների կոնսակալությունը կենտրոնացված էր, այժմ ապա կենտրոնացումից հետո պետք է պատվիրատուն ինքը իր տվյալները ներկայացնի, եւ միգուցե այս ամփոփությունը նաեւ պատվիրատուներից է գալիս, եւ այս խնդիրները կային, եւ մենք տեսնում ենք, որ նույն ասենք տեղեկատվությունը չի համընկնում այդ հաշվետվության մեջ եւ մենք։ Իսկ այդ չհամընկնումները, եթե փորձենք համեմատել նախորդ տարիների, հա, որքանով են այսպես ավելի ցցուն այս դեպքում։ Գիտեք, ուրեմն լավ հարց է, ասեմ, որ հատուկ ուշադրություն կա այդ կայքի վրա մեր մոտ եղավ 2014 թվականին։ Եթե ձեզ խնդրեմ, ահա այսպես, 2014 թվականի այդ փուլի ժամանակ մենք հատուկ նայում ենք, դրանից հետո մենք այդպիսի առանձնահատուկ մոնիտորինգ չենք արել, եւ կոնկրետ քանակական կամ այսպես ասած հստակ տվյալներ ես չեմ կարող ասել վերջին տարիների վերաբերյալ, բայց որ այդ խնդիրը կար նախորդ մոնիտորինգի ժամանակ, երբ որ պարզվում էր, որ եւ մենք դիմում էինք, ասենք, նախարարությանը, խնդրում էինք տվյալներ, որ նրանք հատկացնեն,
ուտեվ տեսնում էինք, որ կայքերում դա բավարար չէր, ասեմ նաև մի այլ խնդիր էլ, որը հաճախ է լինում, և մեր օգնական այս ծրագրի, ինքը այստեղ ներկա է, կարող է հաստատել, շատ անգամ լինում էր այսպես, մեկ անձից գնումները, երբ որ նայում ես, հետո մեկ էլ այդ նույն կայքում, իգով է եմում, նոր պայման, ասենք, ամփոփում ենք, հետո նախորդ փուլի վերաբերյալ պայմանագրեր են հայտնում, որ այդ ժամանակ չկար, այսինքն դա գալիս էր ոչ, այսինքն հասկանում եք, չէ, ասենք օրինակ, մինչև առաջի կիսամյակում, այսքան պայմանագիր, երբ որ ամփոփում ես այդ տվյալները, ասում եմ մի երկու-երեք ամիս, տեսնում ես առաջին կիսամյակի նորից պայմանագրեր են հայտնվել։ Եվ սա նույնպես բավականին բարդացնում է այդ վերլուծությունը և այդ ընդհանրապես տվյալների հավաքագրումը և վերլուծությունը, որտեղ ամեն անգամ նայում ես, տեսնում ես սյուրպրիզներ, այսինքն նորից պայմանագրեր են հայտնվել նախորդ ժամանակակից ժամանակապակում ինչ որ ժամանակային ներկայացնելու դա այդպես կարող են անվերջ իրենք փոփոխել խմբագրել ես որքան գիտեմ դա միակ պահանջը դա ինչպես ասում եմ մայիսի 1-ին մինչև մայիսի 1-ը հաշվետվությունն է բայց այդ հաշվետվությունը ես հիշում եմ նախորդ փուլի ժամանակ նայում էի հաշվետվություն եւ այնտեղ սևով սպիտակի վրա գրված էր որ մենք, այսպես ասած, քննադատական խոս պատվիրատուն էին, որ չեն ներկայացնում տվյալները, հենց այդպես էլ գրված էր և մի քիչ իհարկե տարօրինակ է։ Շատ լավ, եթե դեմ չեք, պարոն Օգտանյան, այս փուլի հետ կապված հարց ունեմ մեր գործընկերներից հարց ուղեն, ես շարունակեմ։ Ուզում եք այսպես, այս ձևով, թե, լավ, խնդրեմ։ Դուք խոսեցիք նոր օրենքից, խոսեցիք նաև հնից, բայց հենց այդ ժամանակահատվածի մասին հոկտեմբերի 1-ից 2016-ի մինչև 2017-ի փետրվարի 28-ը։ Կարո՞ղ եք կոնկրետ այդ ժամանակվա հետ կապված ֆակտումները մատնանշել, նաև ոլորտները առանձնացնել, թե ենթադրենք, որ ոլորտներում են ավելի շատ հենց այդ ժամանակահատվածում ֆակտումներ արձանագրվել, ինչ ֆակտումներ են, ուղղակի որ մենք էլ ճիշտ հասկանանք, էլի դուք այդպես շատ խառը ներկայացրեցիք, իրականում բան չի, այդքան հասկացվեց։ Շնորհակալություն, նայեք, մենք նայել ենք մեկ անձից գնումների մոնիտորինգ, ավելի շատ այս մոնիտորինգը այդքան կոնկրետ խախտումներին չի վեր, որտեղ այն փուլը, որը մենք նայում ենք գնումների գործընթացի, այդ փուլի հետ կապված մենք ավելի շատ այստեղ վիճակագրական տվյալներ ենք ցույց տալու, այսա մեկ անձից գնումների հաշվով էլ դա կասվի, ոչ այնքան կոնկրետ խախտումների վրա կենտրոնանալ, ինչպես եւ մեր նախորդ ասենք բաների ժամանակ, որքան վերհանել որոշակի կասկածելի, որտեղ երբ որ մենք ասում ենք խախտումներ, օրինակ մենք նախորդ մոնիտորինգի ժամանակ, չգիտեմ, հիշում եք թե ոչ, եղել էր նույն Դիլիջանի այդ ֆինանսների նախարարության կենտրոնի կառուցման հետ կապված կամ ալկոտեստերների հետ կապված։ Մենք ասում էինք, որ կա այսպիսի տարօրինակ գներով շատ բարձր ձեռբերված ուրեմն ալկոտեստերներ։ Սա խախտում է թե ոչ։ Սա հասկանում եք, մենք այսպիսի ուրեմն տվյալներ էինք ներկայացնում, խախտում լինել չլինելը մի նույն ձևի այստեղ մենք ներկայացնում ենք։ Հիմա ունենք այդպիսի տվյալներ արտառոց, որ կարող եք նշել։ Ես մի քանի հիմա արդեն երբ որ մեկ անձին գամ, մի քանի այդպիսի տվյալներ կարող եմ ցույց տալ, որտեղ այս անգամ մենք նույնպես եմ ասում, չենք նայել շրջանակային համաձայնագրերը, որ մեկ անձից գնումները, կայքը և բողոքարկման համակարգը և օրենսդրական զարգացումները, սա ենք նայել, նաև մենք այդքան չենք որոշել խորանալ, որտեղ նույնպես եմ ասում, օրենքը փոխվում է և օրենքը փոխվելուց հետո ավելի խորացած կփորձենք այդ խախտումները վերհանել, բայց ներկա պահին, քանի որ գործող օրենքը այլևս դադարելու է գործելուց ապրիլի 25-ից հետո, այդ խախտումները, որտեղ խախտումները բացահայտելու նպատակը որն է, որ բարելավվի օրենսդրական այդ դաշտը, գործող օրենքը այլևս չկա, որ մենք դա հիմա եթե մենք անցնենք երևի հա մեկ անձից գնում հիմա մենք դամար ես ասի երևի լավ կլինի, որ ես սկզբից լրիվ ներկայացնեմ, հետո հարցերը լինեն, մեկ անձից գնումները մենք ինչ ասենք կարևոր արդյունքներ, նորից բավականին բարձր տոկոս է, բավական մեծ է ծավալը,
եւ 98 միլիարդ մեր, ուրեմն 98 միլիարդ 432 միլիոն դրամի, ուրեմն 1-անձից գնումներ է եղել։ Ասեմ, որ մենք տարանջատում ենք այսպես կոչված օբյեկտիվ գնումներ, երբ որ իսկապես մրցակցություն չկա, եւ գնումներ, որ ասենք կարող էր լինել այլ ընտրանքային, այսինքն մատակարարներ, բայց արվել է 1-անձից։ Մեզ համար կարևորը միշտ եղել է այն, թե որքան, ասենք, տոկոս է եղել հենց այդպիսի գնումները, դրանք կազմել են ավելի քան 17% բոլոր 1-անձից գնումների, որոնք դա, ասենք, եթե նայում ենք եվրոպական չափանիշներով, 3-5% իհարկե շատ է, եւ դա ընդունում է նաեւ կառավարությունը, որ այո, այդ տոկոսը բավականին բարձր է, բայց իրենք նաև պարտավորություն են դա իջացնելու եւ որ այդ թիվը գնալով նվազի, բայց 16 թվականի մեր մոնիտորինգի արդյունքներով դա մոտ 17% է, ուրեմն իսկ ունենք համեմատական թիվ 15-ին ինչպես է եղել, այսինքն նվազման միտում կա, թե չէ, 1-անձից մի փոքր երևի, մոտավորապես 19-20% այդ կարգի նախ անցյալ տարի 23%, ինչ որ չափով նվազում կա, բայց դա այդպես ես չէի բան։ Հետո մեկ այլ, ուրեմն, երբ որ մենք նայում ենք հենց այդ այլ ընտրանքային առկայության դեպքում, այսինքն այդ ոչ օբյեկտիվ, մենք տեսնում ենք, եթե նայում ենք պայմանագրերի թիվը, ես ասի 17.7-18-ական, եւ կնքված պայմանագրերի թիվը 3119 պայմանագիր է եղել, եւ այստեղ ամենամեծ մասնաբաժինը համատական կարգով ունեն ավիասպասարկումը, այդ այսինքն ավիատոմսերի գնում եւ այլն, 543 այդպիսի պայմանագիր է եղել 388 միլիոն դրամ արժողությամբ, այսինքն, եւ այստեղ կարող ենք նաեւ նշել այստեղ որոնք են համատաբար շատ, ասենք ավիատոր գրուպ ՍՊ-ն 136 պայմանագիր, Trinidad ՍՊ 68 պայմանագիր եւ Windrose Travel Pro ՍՊ-ն 36 պայմանագիր։ Սրանք փաստորեն համատաբար ամենից շատ, ուրեմն, 1-անձից գնումներ եղել են այս 3 կազմակերպություններից։ Առաջինի դեպքում 134 պայմանագիր, 136 միլիոն դրամի, երկրորդը 103 պայմանագիր, 68 միլիոն։ Նայվել է նաև ըստ գերատեսչությունների, որոնք են, ասենք, ըստ գերատեսչությունների գերիշխել համատաբար շատ, ու 39%-ը դա գալիս է պաշտպանության նախարարության դեպքում է, եթե ես հենց այստեղ ցույց տամ, ավելի հստակ Երևան, սա ես ինչպես տեսա, նաև ըստ մրցակցության բացակայության պայմաններով, դա ես այդքան չխորացա, երբ որ մրցակցություն չկա, որոնք են ամենից շատ եղել, ասենք, առողջապահական ծառայություններ, որպես կանոն միշտ նրանք են լինում, հիվանդանոցներին եւ այլ այդ տվող։ Այո, այստեղ երկրորդ ավուսակով սրանք, բայց այսպես կոչած օբյեկտիվ, երբ որ չկա մրցակցություն, իսկապես այդ տրվել է, այս հիմնական առողջապահական կենտրոններ, բժշկական կենտրոններն են, այսպես, երբ որ մենք գալիս ենք այստեղ արդեն 1 մրցակցության արկայության, այլ ընտրանքի արկայության դեպքում, երբ որ կնքվում է 1-անձից պայմանագրեր, եւ այստեղ ես որ բերեցի թվեր, ավիատոր գրուպը, Տրինիդադը, եւ դրանից հետո սա արդեն ըստ, ուրեմն, ոլորտների, պաշտպանության նախարարությունը գալիս է այդ, եթե նայում ենք ավիասպասարկման ծախսերը, 39%-ը, այնուհետև երկրորդը արտգործնախարարությունը, ազգային անվտանգության ծառայությունը, թե արտգործնախարարությունը 20%, այս երկուսն է, որ առավել շատ են, ու 9% գալիս է ոստիկանությունը, այս 3 տվյալները, այս 3 առաջատարները կարելի է նշել, ուրեմն, որ ավիասպասարկման, այլ, ուրեմն, ոչ մրցակցային այդ ձեռբերումները, եթե նայում ենք, միանգամից սա, կապի ծառայությունները,
Սա հիմնականում Armenian Telephone, Armenia Telephone Company-ն այդ առավելությունը գերիշխում ունի, որտեվ ոչ բջջային կապի, այսինքն այդ ինչպես են դասում ֆիքսած կապի, ֆիքսած կապի դեպքում նա ունի այդ այդ առավելությունը, դրա շնորհիվ իրենք բավականին մեծ առավելություն ունեն։ Բացի դրանից, եթե մենք նայում ենք այլ ոլորտներ, շենքեր շինությունների համար, շինարարության համար կնքված պայմանագիր, մենք այստեղ տեսնում ենք որոշակի նորից այն, ասենք, որոշակի պատվիրատուներ ունեն իրենց, ասենք, այն ընկերությունները, որոնց հետ եւ նախկինում եւ հիմա շարունակում են կնքել այդ մեկ անձից գնումների պայմանագրեր, ասենք նույն ֆինանսների նախարարությունը դեռ մինչեւ այդ Դիլիջանի դպրոցի հետ կապված որոշումը կանգնեցնել, արդեն հասել են 1 միլիարդ 24 միլիոն դրամի պայմանագիր կնքել Սահակյան շին ՍՊ-ի հետ, դա նախկինում էլ կար, իրենց հետ նրանք պայմանագրեր կնքում էին։ Մեկ այլ Երևան շին ՍՊ-ն 877 միլիոն, դա տարածքային կառավարման նախարարությունն է, որը հաճախ նրանց հետ էր կնքում, իսկ արդարադատության նախարարությունը Գոհարիկ ՍՊ-ի հետ հաճախակի այստեղ 198 միլիոն դրամի մեծ պայմանագիր։ Պարոն Օկտանյան, այստեղ որոշակի կապեր, հա, շահերի բախում դուք արձանագրել եք կամ ունեք նման տվյալներ, այն ինչու են շարունակում անընդհատ այդ նույն ընկերությունների հետ կնքել, արդյոք միայն աշխատանքի որակն է, թե այլ խնդիրներ կան։ Գիտեք, ուրեմն ես կուզենայի սա հստակ ֆիքսել, ներ 2008-ից ես ասում եմ, մենք դա անում ենք եւ մինչեւ հիմա։ Մենք որպեսզի դա վերհանենք, մենք պետք է նայենք նաեւ այն փուլերը գնումների, որը նայելու համար մենք պետք է ունենանք հատուկ մասնագետներ։ Օրինակ, որքանով այդ պայմանագիրը, որը ուրեմն կատարվել է, որքանով դա որակյալ է եղել։ Իսկ դրա համար մենք օրինակ շինարարության դեպքում պետք է շինարարության մասնագետ ունենանք, որը նայի։ Դա մեկ։ Երկրորդը, ես արդեն նշեցի, որ նոր օրենքը փորձում է ինչ-որ չափով, տեսնենք որքան հաջող, ես անկեղծ ասած այդքան օպտիմիստ չեմ, բայց տեսնենք իրական սեփականատերերի կամք, կարծեք թե տեսնում եք, նշեցիք, կամք գոնե թափանցիկություն ապահովելու։ Հիմա իրական այս ինչ որ դուք հարցը տվիք, իրական սեփականատերերի խնդիրն է, այսինքն օրինակ այդ ընկերությունները արդյոք կապված են նախարարության բարձրաստիճան պաշտոնյաների հետ, մենք դա որպեսզի նայենք, դա արդեն ինչ որտեղ հետաքնող լրագրող պետք է դառնանք, որպեսզի կարողանանք կամ լրագրող, որը կամ նաև իր որոշ, ես մի քիչ հետո որ բանանեմ, եղել են այդպիսի, բայց գիտեք, դա այս անգամ մենք որոշեցինք դրանից ձեռնպահ մնալ, նախկինում մեկ-մեկ դա անում ենք, օրինակ կար նույն Տելյամեդ ընկերության դեպքը, երբ որ պարզվեց, որ դա քնչական կոմիտեի նախագահ Աղվան Հովսեփյանի տղային էր, հետո բայց մենք այդ դեպքը եղավ, պարզվեց, որ այդ պայմանագիրը, որը մենք հայտնաբերել ենք 1.2 միլիարդ դրամի պատվաստանյութերի ներկրման վերաբերյալ պայմանագիրը մեկ անձից, հետո պարզվեց, որ այդ պայմանագիրը չէր կնքվել, հետագայում որտեվ UNICEF-ը ինքն էր մատակարել Հայաստան, այսինքն շատ այս տվյալների ոչ հուսալի լինելը շատ հաճախ բերում է այդպիսի խնդիրների։ Դա մեկ։ Երկրորդը, չգիտեմ, միգուցե այդ մենք պետք է պետ ռեգիստրից նայենք ովքեր են սեփականատերերը ու հետո խորանանք, եւ դա արդեն, չգիտեմ, ինչքան ժամանակ մեզից կխլի դա նայելը, եւ դա նաեւ նշանակում է, որ այն մեթոդաբանություն եւ այն մոտեցումները, որ մենք ունեցել ենք այսքան տարի, վերանայել ու կենտրոնանալ կոնկրետ պայմանագրերի վրա, միգուցե մենք դեռ կքննարկենք դա, միգուցե ապագայում մենք փորձենք առանձին դեպքերի վրա կենտրոնանալ, բայց ասում եմ, դրա համար պետք է ունենալ նաեւ բավականին լայն ցանց, այսպես ասած, տեղեկատվություն տվողների, ովքեր մեզ օրինակ կասեն, բայց գիտեք, որ օրինակ այս նույն Սահակյան շինի իրական սեփականատերը այսինչ մարդն է, որտեվ եթե մտնում եք, ասենք, պետ ռեգիստր, այդպիսի բան առանձնապես չես գտնի, մեկ-մեկ հնարավոր է գտնել, բայց հիմնականում
դա հնարավոր կլինի տեսնել արդեն, երբ որ մենք կենտրոնանանք եւ փոխենք մեթոդաբանությունը։ Ինչ է կարծում որ էլի արդյունավետ կլինի հենց այսպես թիրախային նաեւ կենտրոնանալ եւ հակակոռուպցիոն։ Գիտեք, ինչ որտեղ այո, ինչ որտեղ այո, միգուցե այդ բանը, բայց այդ դեպքում մենք կորցնանք, կկորցնենք ինձ թվում է, մեկ այլ բան ամբողջ պատկերը ցույց տալու։ Եվ բացի դրանից ես միշտ եղել եմ այն կարծիքի, որ եթե կան լրագրողներ, միգուցե դա ավելի շուտ այս տվյալները հիմա, որ այստեղ հավաքված են, մեզ լսող լրագրողները ունենան, ես տվեցի որոշ ընկերությունների անուններ, իրենք դա անեն։ Միգուցե նույնց եմ ասում, մենք վերանայենք ու սկսենք ինքներս դա անել, դա չգիտեմ, որքանով ու դառնանք ավելի շատ հետաքննող լրագրողներ, քան թե ասենք այս տիպի վերլուծությունը, նաև նշեմ մի այլ բան, մեր գնումների գծով նախկին փորձագետը, ինքը այժմ մեզ հետ չի աշխատում, Արտակ Մանուկյան, ինքը հիմնական դասախոսական գործունեության է անցել, ինքը հենց այս տիպի վերլուծությունները, իհարկե նաև նայում էր մեկ-մեկ պետ ռեգիստրում, բայց նույնց եմ ասում, լինում էին հետագայում ասենք հարցեր, որ պարզվում էր, որ այնքան ճշգրիտ չէր այդ ինֆորմացիան, կամ երբ որ մենք ասում էինք, որ այս ինչն է, կամ մեկ այլ բան էլ մենք անում էինք, օրինակ ես հիշում եմ կապված ճանապարհաշինության հետ Սիսիանի այդ ընկերությունը, որը պարզվեց, մենք ուղղակի լրատվամիջոցներից իմացանք, որ իրական սեփականատերը ԱԺ փոխնախագահ Հերմինե Նաղդալյանն է, այսինքն ոչ թե մենք ինքներս դա հայտնաբերեցինք, այլ նույն լրագրողներից, լրատվամիջոցներից իմացանք դրա մասին ու նշեցինք։ Ես այս ձևը ավելի համարում եմ, մի գուցե ասում եմ, ապագայում մենք վերանայենք, ես չգիտեմ, բայց ներկա դրությամբ մենք ավելի շատ կենտրոնանում ենք այսպիսի տվյալ, ու ամեն անգամ, երբ որ մենք ցույց ենք տվել տվյալներ, այս մոտավորապես այս տիպի բաներ, ոչ թե կոնկրետ դեպքեր, ու կոնկրետ դեպքեր, ինչպես ես ասի, ընկերությունների, որոնք, օրինակ նույն Սահակյան շինի մասին, այստեղ նույնպես կան, ասենք, առողջապահության նախարարության հետ կապված իմունաբանական դեղերը հիմնականում ՆՄԱԿ-ի հիմնադրամից էր գնվել, կամ MLN Pharmsp-ն, որի հետ, և Novo Nordisk դանիական ընկերությունից, կա, ասենք, գույքի վարձակալության, այն ժամանակ մենք նշել էինք, հիմա էլ կարող ենք սա բերել, որ այդ ենթավողությունը անշարժ գույքի վարձակալության, որոշ ուրեմն գերիշխող դիրք, ուրեմն նախարտշին ՍՊ-ն ունի, նաև Սամվել Ալեքսանյանի կինը շող, այսինքն օրինակ ՊԵԿ-ը եւ պետգույքի կառավարման վարչությունը պայմանագրեր վարձակալության, ասենք տարածքների վարձակալության կնքում է հայ նախարտշինի հետ, մեկ այլ այդպիսի պայմանագրային կողմ եղել է Սամվել Ալեքսանյանի կինը, այն ժամանակ էլ հիմա էլ նա ֆինանսների նախարարության հետ այդպիսի պայմանագիր վարձակալության կնքել է, այսինքն եւ հայ նախարարչինը դա նախկին բնապահպանության նախարարի հետ առնչվող կազմակերպություններ թե շատ դա ասում են, նույնց եմ ասում, եթե դուք մեզնից ընկալում եք այսպիսի տվյալներ, ուրեմն մենք պետք է նստենք եւ նաեւ մեր դոնորի հետ որոշենք, որ մենք պետք է դառնանք ոնց որ հետաքննող լրագրող երկու այս Այո։ Մենք օրինակ ո՞ն է պատկանում հայ նախարշինը, մենք չենք գնում եւ փորում պարզում, մենք ենթադրում ենք, որ դա լրագրողները պետք է անեն։ Եթե դուք գտնում եք, որ ոչ, մենք դա էլ պետք է վերհանենք, սա արդեն քննարկելու հարց է, նաև մեր դոնոր այստեղ կար, չէ՞, Վանուհի, կար այդ գումարները, կա պետք է այդտեղ դրել ենք մենք հավելվածներում ադրված։ Եկեք մի հարց էլ, եթե կարելի է, ես նկատեցի, որ բողոքների համակարգում են խնդիրներ, հա, արձանագրել, կտրուկ աճել է, խնդրում եմ այդ մասին էլ ներկայացնել։ Դե ես գրում եմ, դուք անընդհատ, այո։ Ուրեմն մեկ անձից գնումների հաշվ մի փոքր երևի բան էլ ավելացնեմ կապված պաշտպանության նախարարության հետ, և դրանով հետո կանցնենք բողոքարկման համակարգին։
պաշտպանության նախարարության հետ կապված, այս ուրեմն երբ որ տեսնում ենք այս գրաֆիկը, մեկ անձից գնումների կառուցվածքը, երբ որ նայում ենք պաշտպանության նախարարության դեպքում, ու 55%-ը զին տեխնիկայի ձեռբերումն է, և այստեղ ռադվան տեխնոլոգիա ՍՊՆ է գերիշխել, կոմուտացիոն սարքերի դեպքում Սատուրն ԱԿՅ-ը 1-անձից գնում եղել է այդ ընկերության ՍՊ-ի հետ։ Այստեղ մի ուրիշ բան էլ ես կուզենայի երևի դրա մասին նշել, երբ որ մենք համատում ենք 2015-ի հետ, հրապարակած պայմանագրերի թիվը կրճատվել է, ասենք այն ժամանակ 164 էր, հիմա 73 է իջել։ Մեկ այլ ուրեմն երևույթ էլ է նկատվում, սա նույնպես ես կուզեի նշել, ես ուզում եմ սրանք շեշտել ինչից ելնելով, որ հենց այս տիպի բաներ ենք մենք վերհանում, որը ես չգիտեմ, ասում եմ, որքանով դա հետաքրքրում է հանրությանը և լրագրողներին։ Օրինակ, գիտենք, որ օրենքով և նաև 168 որոշմամբ մեկ բազային գնումների, մեկ բազային միավորից, եթե ցածր է գնումը, կարող է գնումների մասին օրենքով չկատարվել, այդ թվում և բավականին տեղ է բացվում մեկ անձից գնումներ կատարել այդ ձևով։ Եվ մենք ունեցել ենք նաև այդ երևույթը, երբ որ իրոպե ես դրան դա ցույց տամ, ուղղակի ընթացքում ես պետք է ցույց տամ, գտնում եմ, որ դա կարևոր է, հա։ Ուրեմն մանավանդ, երբ որ այլընտրանքի բացակայություն, առկայություն կա, եթե բացակայությունը մի կերպ հասկացանք, բայց եթե առկայությունը կա, և տեղի ունենում ոչ մրցակցային, այսինքն մեկ անձից գնում, մենք տեսնում ենք, որ ավելի հաճախակիացել է այդպիսի ուրեմն պրակտիկան, երբ որ դե մեկ բազային միավոր դա 1 միլիոն դրամն է, 1 միլիոն դրամից փոքր գնումներ ավելի հաճախ է արվում, և դրա արդյունքում նաև օրինակ մեծ պայմանագրերը կրճատվել են, օրինակ 204 պայմանագիր եղել 20 միլիոն դրամը գերազանցող մեկ անձից գնում, 2015-ին, իսկ հիմա դա իջել է մեր տվյալներով, այն ինչ որ կա կայքում, 94 է դարել, այսինքն հիմա կա ավելի նաև, և նաև շատացել է հենց այդ գնումները, որոնք բազային միավորից պակաս են, ասենք հիմա նախին թիվը կար գրված, թե չէ չգիտեմ, բայց հիմա 648 այդպիսի պայմանագիր կա, որ մեկ բազային միավորից պակաս է, և միևնույն ընկերության հետ կնքվում է, ասենք, մի քանի պայմանագիր 1 միլիոն դրամից պակաս արժեքով, այստեղ օրինակ կա կառավարության աշխատակազմը, որը 16 թվականի դեկտեմբերին կնքեց 3 այդ բազային միավորից պակաս գնով պայմանագրեր, 840, 648 և 825 հազարական դրամներով, ակցիզ ՍՊ-ի հետ գրառումների տետրեր գնելու համար։ Այսինքն, եթե դա արվեր, եթե գումարում եք 1 միլիոնից, բնականաբար անցնում է, և եթե դա արվեր մի լոտ, այսպես ասած, մի պայմանագրով, այդտեղ արդեն գնումների օրենքով պետք է առաջնորդվեն։ Իսկ այսպես ես չեմ նորից վերադառնալով իմ այս արգումենտին, ես չեմ ուզում այստեղ ասել, որ այս մի օրինակով մենք ընդհանրացում ենք անում, մեր գործավիշը տեսնել, թե որքան է այս երևույթը տարածված, ու մենք տեսնում ենք, որ այո, այս երևույթը տարածում է գտնում, հիմա կոնկրետ ում հետ են անում, ովքեր են այդ ընկերությունները, ես չգիտեմ, որքանով իսկապես ճիշտ է, որ մենք նաև դրանով զբաղվենք, սա այլ հարց է, բայց օրինակ մենք տեսնում ենք, որ այդ երևույթը տարածում է գտնում, այսինքն բազային միավորից պակաս գնով արդեն մեկ անձից գնում է արվում, ու հետո բնականաբար դա, ասում են, այլևս պատժելի չի, մի գուցե կան օբյեկտիվ պատճառներ, բայց դրան զուգահեռ նաև նշեցիք, որ 17% է կազմել և 1 կամ 2%-ով մեկ անձից գնումների նվազում է արձանագրվել, ոչ մրցակցային ձեռբերումներ, այլ ընտրանքի առկայության դեպքում, այո, որոշ նվազում եղել է, շատ փոքր, բայց նորից եմ ասում, մենք ինչու ենք որոշել այս նոր փուլում ավելի ուշադրություն դարձնել թափանցիկությանը և տեղեկատվության լրիվությանը, որտեղ այս տվյալները, որ մենք բերում ենք, հիմնված է այդ
Գնումներ էի եմ եւ նաեւ Armeps էի եմ եւ Igov էի եմ այդ մեկ անձից գնումների այդ որքանով են դրանք ճշգրիտ։ Սա արդեն դառնում է իսկապես ավելի լուրջ ուսումնասիրության առարկա, քան թե ասենք, նո մենք ասում եմ 2014 թվականին, երբ որ մեր հրապարակումը եղավ եւ մենք 11-ից 13-ի տվյալներն էինք նայում, մենք այն ժամանակ ավելի ուշադիր, քան որ ինչպես ասի, ներկա օրենքը ուժի մեջ մտավ 11 թվականի հունվարի 1-ից, այն ժամանակ 11-ից 13 թվականների այդ մոնիտորինգի ժամանակ նաեւ կայքն էինք նայում։ Հիմա մենք այս նոր նույն երևի նույն այս տրադիցիան շարունակելով այս նոր օրենքի ուժի մեջ մտնելուց հետո նորից սկսենք կայքը ավելի ուշադիր, ավելի լուրջ դիտարկել, որտեղ իսկապես վերջին տարիներին կուտակվել են այդ հարցերը, որ որքանով է այս ամենը ինչ որ մենք տալիս ենք ճշգրիտ։ Շատ լավ։ Եվ երևի ինչպես բողոքարկման համակարգը ուրեմն միջակայությամբ բողոքների վիճակագրությունը, եթե նայում ենք, այս խնդիրը նորից բանկա։ Թվերը մեր կոմպյուտերի վրա երևում է, այստեղ չի երևում, այսա տպված, ես թվերը ուղղակի այս ասեմ, ուրեմն եղել է 133 բողոք։ Ինչ այլոց, երբ որ նայում ենք միտումը, այս 16 թվականին բավականին ավելացել է բողոքների թիվը։ Սա 133, երբ որ ունենք համեմատություն տարիներին, վանը 54, այո, բավականին, կոնկրետի վեր չի հիշում, այո, բավականին ավելացել են։ Գիտեք, ձեզ հիմա ուղակի չեն լսում մեզ հետևողնը, ես կխնդրեմ ձեզ թիվը կրկնեք, այսինքն նախորդ տարի եղել 54, այո, եւ փաստորեն այդպիսի ավելացում մենք տեսնում ենք եւ հավելված, հա՞։ Բաներ ասում։ Հա։ Հիմնական։ Հա, էլի, եթե կարելի։ Եվ հարցերն էլ, որ տալիս եք, խնդրում եմ բարձրախոսը։ Ուրեմն այստեղ 60 բողոք, ուրեմն դրանք մեժված բողոքներն են։ Բավարարվել է 42 բողոք։ Իսկ 7 բողոքի հետ կապված կայքում որոշում չկա, մենք չունենք այդ։ Սա ուրեմն մի տվյալը։ Իսկ ունենք ըստ գերատեսչությունների, հա, որտեղ են բավարարվել, այո, հետաքրքիր է։ Հաջորդ տրաֆիկը վիճակագրությունն է, որը հենց ինչպես տեսնում ենք 2011-ին 26 բողոք, հետո աճեց եւ 16-ին բարձրացավ, հասավ 133-ի։ Այն բողոքարկումների թիվը գրաֆիկով երևում է, այնուհետև հիմնական ում են բողոքները ուղված եղել։ Եթե նայում ենք 10%-ից ավել ընդհանուր թվից, լիդերը իսկապես պաշտպանության նախարարությունն է, 29 բողոք, եւ քաղաքապետարանը Երևանի 15 բողոք։ Այս երկու գերատեսչությունները հենց առաջատարներն են։ Այսինքն, այո, պաշտպանության նախարարության ուված բողոքներ, նրա գործողությունների դեմ բողոքներն ավելացել են։ Իհարկե նորից եմ ասում, ես հակված չեմ, եթե տեսնում եք ավելացումը միայն պաշտպանության նախարարության, ընդհանուր ավելի ակտիվ է եղել այդ բողոքարկում, միգուցե հենց այդ եւ ապրիլյան պատերազմի եւ նաեւ սասնացրերի գործողության այդ արդյունքում որոշ չափով երևի ակտիվացել է, բայց դա նույնպես խորքային վերլուծությունը, դա երևի շատ ավելի խորը։ Բայց ի՞նչ հարցերի շուրջ են բողոքարկե պաշտպանության նախարարությունը, կա՞տենց վիճակագրություն, ուսումնասիրություն, որ հարցերն են, որ մտահոգել են։ Մենք այդ այդպիսի կոնկրետ ինչի համար է եղել բողոք, մենք ճիշտն ասած երբեք չենք այդպես տարանջատել կոնկրետ ինչի համար, բայց միգուցե ապագա ինչի հետևանք է սա, պարոն Հակոբյան, դա գոնե ուսումնասիրել եք, ինչի հետևանք կարող է լինել
Այսպիսի կտրուկ թվերի ավելացումը։ Այդպես ուսումնասիրել, ճիշտն ասած, ոչ, չենք բան, այլ ինչու 16 թվականին այդքան ավելացել է թիվը, նույնց եմ ասում, ենթադրություն կարող ենք անել, բայց նույնց, ինչ-որ, գիտեք, խնդիրը հետևյալն է, որպեսզի մենք փորձենք դա պարզել, դա շատ լուրջ ուսումնասիրություն է պետք, այդ թվում եւ հարցազրույցներ անցկացնել այդ բողոքողների հետ, տեսնել, մենք երևի այդ ձևով կարողանանք բացահայտել, բայց մենք իսկապես այդպիսի բան մենք չենք արել եւ նախկինում էլ երկար ժամանակ մենք այդ չենք նստել եւ նայել, թե ինչ որն են եւ բողոքարկման պատճառները եւ որոնք են եւ ինչու համար այդ փոփոխությունները լինում են։ Այս մեր մոնիտորինգը ուղղակի ցույց է տալիս այդ փոփոխությունը, բայց նույնց եմ ասում, խորքային պատճառներն ուսումնասիրելու համար մենք պետք է երևի վերանայվի այս մոնիտորինգային ծրագիրը եւ ավելի խորը նայվի, նույն ասենք, բողոքարկման պատճառների հարցը։ Շատ լավ։ Ուրեմն ես, ինչպես ասացին, ուրեմն ամենից հաճախ բողոք ստացած պատվիրատուների վիճակագրությունը, դա պաշտպանության նախարարությունը եւ քաղաքապետարանն է, այստեղ այստեղ ունենք, փորձենք այսպես ներկայացնել, հա, թվերով։ Լավ, այս ձևով, որտեղ ինչ-որ կանգնեց, չի բան լինում, կապ։ Ուրեմն ես այդ, ինչպես ես ասացի արդեն, հիմնականում դա պաշտպանության նախարարությունն է եւ քաղաքապետարանը, այս նախորդ էջում, որը ինչ-որ չի, հա, եղավիճուն, հա, նախորդ էջում կար ըստ, ուրեմն, այդ երկու երատեսությունների դեպքում, ասենք, բողոքների մերժումը պաշտպանության նախարարության դեպքում 34.5% է, ներկայացված բողոքների մերժումը, իսկ քաղաքապետարանի դեպքում 53% է, այս տվյալներն են, եւ վերջում նաեւ ամենից շատ բողոքներ ներկայացրած, ուրեմն, ընկերությունը, դա Խաչպար ՍՊՆ է, որը հիմնական բողոքների ներկայացումը Նորք Մարաշ բժշկական կենտրոն եւ Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոցին, եւ նաեւ կա Բարվա ՍՊ-ն, որը Շիրակի մարզի գյուղերի այդ հակակարկտային կայանների այդ տեղադրման հետ կապված գնումների հայտարարությունը մեկ անձով որ արվել է, հենց դրա դեմ բողոքարկում է արել, փաստորեն այդ երկու ընկերությունները վերջին, ուրեմն, տվյալը, այս հասկանում եմ, երկու էջի վրա է, ոնց որ Պանոպտան, ուզում եք այսպես ներկայացնել, ահա, շատ լավ, ես հավելվածն եմ, այսօր ուղղակի ինչ-որ պահի երկու էկրան տվեց, չգիտեմ ինչի է, սա ուրեմն ամենից հաճախ բողոք ստացած պատվիրատուների վիճակագրությունն է, Երևանի քաղաքապետարանի եւ պաշտպանության նախարարությունը, եւ սա է վերջին, ուրեմն, սլայդը, ուրեմն ամենից հաճախ բողոքարկողները, ինչպես տեսնում ենք, Խաչպար ՍՊ-ն եւ Բարվա, այս երկուսներ, որ ասենք 12 բողոք ներկայացնել Խաչպարը ամբողջ տարվա ընթացքում եւ 10-ը Բարվան, այսինքն ասել, որ կա ինչ-որ որոշակի գերակշռում մեկ ՍՊ-ի կողմից կամ մի առանձին պետական մարմին, ասենք պաշտպանության նախարարության կեսից ավելին է եղել, այդպես չի, բայց այդպես ծրված է ավելի, համատաբար ավելի շատ նույն պաշտպանության նախարարություն Երևանի քաղաքապետարանը եղել, նույն ձևի 133 բողոքներից ամենից շատ համատաբար 12-ն է, այսինքն
Այնպես չի, որ մի ընկերություն որևէ մեկը բավարարվել է ներողություն ուղղակի այդ աղջիկի եւ աչքան ընկերությունը 12 բողոք է ներկայացրել, որևէ մեկը բավարարվել է առանձին, նայեմ, առանձին, առանձին ամեն մի ընկերության բողոք, Խաչպարի դեպքում կամ Բարվայի, նայել եք։ Լավ, շատ լավ։ Այստեղ չի դրված։ Ես կարող եմ տեղեկացնել, որ այս ամբողջական տվյալները արդեն ձեր կայքում կլինի ներկայացված եւ լրագրողները հնարավորություն կունենան օգտվելու։ Եթե կան հարցեր լրացուցիչ, խնդրեմ, հարգելի գործընկերներ, եթե ոչ, պարոն Օկտանյան, ամփոփելով ինչ եզրակացություն կարող եք անել այս ներկայացված թվերի հետ կապված եւ Եզրակացությունը երևի հետևյալն է, որ համենայն դեպս այն տվյալները, որը մենք ունենք, մի կողմ թողնելով որքանով են դրանք հուսալի, որտեղ ինչպես ասացի, այժմ հուսալիությունը ավելի մեծ դեր պետք է խաղա, որտեղ նախորդ մեր փորձը ցույց է տվել, որ այդպիսի խնդիրներ կան, եթե նայում ենք այդ տվյալները, ապա ընդհանուր միտումները փաստորեն մնացել են նույնը։ Այսինքն, այո, նորից մեկ անձից գնումները, մի փոքր երևի այս նորությունը եղել է այդ բողոքարկումների թվի աճը, որը իսկապես երևի մի նոր միտում է, որտեղ մենք փաստորեն 54-ից հասել ավելի քան 2.5 անգամ աճել է բողոքների թիվը, որը հետաքրքիր երևույթ է եւ միգուցե Նույնպես եմ ասում, այստեղ մենք ունենք հետևյալ խնդիրը, որ նոր օրենքով այլևս այս տիպի բողոքարկման համակարգը փոխվում է եւ մենք որոշենք, արդյոք իսկապես պետք է այդ երևույթը ավելի խորը հասկանալ եւ փորձել այդ 16 թվականի ուրեմն տվյալները ավելի խորը վերլուծել հասկանալու համար, թե այդ աճը, որտեղ նույնպես եմ ասում, այստեղ մենք պետք է նայենք եւս գերատեսչությունների, որպեսզի հասկանանք, թե այդ աճը ինչի շնորհիվ է եղել։ Նույն ասենք պաշտպանության նախարարության դեպքում, այո, հստակ երևում է, կարող ենք ասել, բայց դա միայն պաշտպանության նախարարությամբ չի պայմանավորված։ Կոնա քաղաքապետանի դեպքում դժվար է։ Եվ այլ, հետո այլ գերատեսչությունների դեպքում արդյոք նվազել է, թե աճել է, այսինքն հատ առ հատ պետք է այս գերատեսչությունները երևի նայել եւ ճշտել, տեսնենք, երբ որ մենք ասեմ նաեւ, որ մենք շուտով կունենանք գնումների նոր փորձագետ եւ այդ ժամանակ մենք արդեն միգուցե ավելի մանրամասն նաեւ այս տվյալները կնայենք եւ ասեմ նաեւ, որ ինչպես միշտ ծրագրի ավարտին մենք ներկայացնում ենք վերջնական զեկույցը եւ այս ամենը հաշվի առնելով երևի վերջնական զեկույցում ավելի մանրամասն դա կներկայացնենք։ Շնորհակալություն, պարոն Օկտանյան, մենք իհարկե կսպասենք, շնորհակալ եմ այսօր ներկայացրած տվյալների համար, նաեւ շնորհակալություն ձեզ հարգելի գործընկերներ, մինչ հանդիպում։